Չինարարության բարեկարգման վարչությանը Դավթարշեն վարչական շրջանի ղեկավարին իսկ օգական 272 Դավթարշեն վարչական շրջանի կենտրոնական զբոսայգու բարեկարգման աշխատանքների համար պատվիրել նախագիծ։ Գնումների հայտ է, գնման վարչությունը հարցը, պարոն քաղաքապետ։ Եթե չեմ սխալվում, բայց նախագիծը կար սրա մասով, Դավթարշեն վարչական շրջանի ղեկավարը։ Բանի պետ չէ, պարոն քաղաքապետ։ Նախագիծ չէ, դա ինչ որ նկարագրություններ, որ այդտեղ այդ հող կա։ Շատ բարի, նախագիծ գնումների վարձությունը ասացիք, մեկ ամսով երկարաձգել։ Մշակույթի վարձությանը սկողական 238, զեկուցել Թեշեբայինի ամրոցի գլխավոր մուտքի պարիսպների վերնամասի Աղուսյաշեն պատի վերականգնման նախագծի համատեխնիկական առաջադրանքի պատրաստման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, տեխնիկական առաջադրանքը պատրաստ է և ձեր հետ քննարկել ենք այս հարցը։ Այո, քննարկել եք, ես այս թողեցի, բայց երևի կարծում եմ այնուամենայնիվ մենք մրցույթը դնենք, և ստեղ մենակ մի խնդիր է կար այդ նախագծից հետո շինարարական աշխատանքները որքան պետք է, որքան կկազմի, այդտեղ բայց ոնց որ հաշվարկի մեջ է սխալը։ Այո, հաշվարկ կա, բայց դա հաշվարկը սխալը արած, ընդ մի ավուսով ինչ որ հաշվարկած ու բազմապատկած, ոնց գծային բան արած, այդ հաշվարկն է պետք ուղղել հասկանալ։ Մի հատ նորից նախագծողների հետ խոսացեք, պարոն Սարգսյան, հա։ Շատ բարի։ Մշակույթի վարչությանը Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի մետրոպոլիտեն ընկերության սկողական 277։ Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի մետրոպոլիտեն ընկերության կայարաններում Մարգա Գովազդային ազատ վահանակները կահավորել Երևանի ժամանակակից արվեստի թանգարանի նկարների նմուշներով։ Պարոն քաղաքապետ, շրջեց է կատարվել վարչության կողմից ուսումնասիրվելի արկա վահանակները, սակայն այնտեղ չափերի հետ կապված խնդիրներ կա, խնդրեմ, որ երկշաբաթով երկարացնեք այս հանձնարարականը, որպեսզի նոր լուծումներ առաջարկվի։ Շատ բարի, ուրեմն երեքշաբաթի ժամկետով երկարաձգել։ Հանրակրթության վարչությանը սկողական 256, մայրաքաղաքի մանկապարտեզները ինտելեկտուալ ուսուցողական գրքերով համալրելու նպատակով ձեռնարկել համապատասխան միջոցներ գրքերի ձեռքբերման ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, մշակվել է փաթեթ մոտավորապես 200,000 դրամարժողությամբ, որը ձեր առաջարկի և հանրարականի կտրամադրվի արդեն իսկ վերանորոգված մանկապարտեզներին և որոշակի փաթեթ, երևի կհիշեք ասելը, պաստառների, դիդակտիկ խիստ անհրաժեշտ նյութերի, որոնք կտրամադրվեն նաև մյուս մանկապարտեզներին։ Շատ բարի, պարոն Հովանեսյան, խնդրեմ ինձ ներկայացնեք այդ ցանկը, մի հատ իրար հետ նայենք։ Շատ բարի, հանձնարարական թոմն է, երբ որ նայենք արդեն բան կանենք, էլի կհասկանանք։ Հանրակրթության վարչությանը սկողական 257, մայրաքաղաքի հանրակրթական դպրոցների 1-4 դասարաններում կարճ թելադրության մրցույթ կազմակերպելու նպատակով համագործակցել հրատարակիչների հետ տեքստի պատրաստման ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, ի թիվս մեր արդեն իսկ ծրագրած միջոցառումների շարքի փետրվար ամսին գրքի տոնի և մայրենի առարկայական շաբաթվա ընթացքում կներառենք նաև այս միջոցառումը, ինչ այդ կաշխատենք հրատարակիչների հետ տեքստի։ Չէ, բայց ինչ ենք փետրվարին անում, տեսա դասերը սկսեցին, եկեք հոկտեմբերին անենք, ուսուցիչների բանն է օրն ալնելու, եկեք դրա շրջանակներում անենք, ինչ ենք մինչև փետրվար, մինչև փետրվար 7 ամիս կա էլի։ Պարզապես ավելի խորհրդանշական դարձնելու, բայց այո, ոչինչ չի խանգարում, կարող ենք։ Եկեք երկու անգամ կանենք, մի անգամ հիմա կանենք, երկրորդ անգամը հետո կանենք, կարծում եմ այնտեղ շատ ռեսուրս չի գնալու թելադրությունը գրելու համար։ Շատ լավ։ Ու հաջորդ շաբաթ զեկուցել։ Զորահավաքային հարցերի և քաղաքացիական պաշտպանության շինարարության բարեկարգման վարչություններին սկողական 50, զեկուցել Երևան քաղաքում առկա աշխատող հիդրանտների վերանորոգման կամ փոխարինման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, աշխատանքները սկսել են արդեն, ընթացքի մասին ձեզ կզեկուցեմ։ Այն մի փուլը ավարտել ենք։ Չէ, այն մի փուլը գիտեմ, որ ավարտել ենք, ախր այն ինչ որ արել ենք, այդ դրանք էլ չենք քննարկում, քննարկում ենք այն ինչ որ չենք արել, հիմա որ վերցնենք, քննարկենք այն ինչ որ արել ենք, ասենք միջև երեկոս դա կմնանք նաև, քանիսն են արել։ Ճիշտ ասած, հիդրանտների մասով ինֆորմացիա չունեմ, կզեկուցեմ ձեզ։ Բայց ինչի չունեք էլի։
Ես մի հարց չէ պետք է զեկուցեիք։ Չէ, հարցում ենք, ուղղակի հարց։ Չէ, գործակարգավարականին։ Լավ, երկու հատ հարց ունենք երևի, կամ երեք հատ հարց ունենք, էլի։ Մի ասենք մետրոպոլիտենի տնօրենը, որ գալիս է կամ մյուսներ, իրան գիտի չէ ինչ են զեկուցում, իր հարցերը գիտի պայմանական մնացած, տեղեկանք են պատրաստում, տալիս են, ասում են, սեպտեմբերի 1-ից 4-ը, այսքան ուղի վրա փոխադրում ա եղել, այսքան փայտակոճղա փոխարինվել բան։ Հիմա դուք եկել եք, բան չեք նայել, այս վերաբերմունքի մասին ա խոսում։ Սխալմունք ա եղել կու։ Չէ, սխալմունք չէ, վերաբերմունքի մասին ա խոսում, այսինքն գալիս եք քննարկման ու պատրաստ չեք էլ։ Հիմա ես միատ էլ առանց ինձ, այս գործակարգավարականի իմաստը նրանն ա կայանում, որ բոլորը լսեն, թե ինչ աշխատանքներ կա, եթե խնդիրներ լինի կամ հարցեր լինի, բոլորը իմանան դրա մասին, մեր մեջ իմանան դրա մասին։ Կարող է պետք է հիմա հանձնարարական տակ, չգիտեմ, վարչական շրջանակի շին բարեկարգմանը։ Ես այսքան մարդու չեմ կարող շաբաթվա մեջ բոլորին ընդունեմ ու քննարկում իրականացնեմ։ Դա մեր գործակարգավարականներն ենք անում։ Ու շաբաթ կզեկուցեմ հանրակրթի բանկարքը։ Անցնենք առաջ։